Ադրբեջանցի զինվորականը մտել է Սիսիանի գյուղերից մեկի տներից մեկը, հաց կերել, տան տիրոջ պիջակը հագել և դուրս եկել գյուղամեջ։ Տեղեկությունը Past Info-ի հետ զրույցում հայտնել է Սիսիանի բնակիչներից մեկը։ Զրուցակիցն ասել է, տանտիկին իմացել է, թե խոհանոցում իր ամուսինն է հաց ուտում, ինքն էլ իր գործերով է զբաղվել։ Մտել է տներից մեկը հաց ակերել, շորերը փոխել է այդ մարդկանց տանը, տան տիրոջ կուրտկեն միջանցքում կախած ա եղել, իրա շորերը հանել ա, այդ շորերը հագել ա և դուրս ա եկել։ Հետո գնացել ա նստել ա գյուղի խանութի առաջ, որ կարդ խաղա, ասել է նա հավելելով, որ ինքն էլ ուրիշներից է այդ պատմությունը լսել։ Նրա խոսքով խանութի մոտ հավաքված տղամարդիկ գլխի են ընկել, որ իրենց դիմաց ոչ հայ է, ոչ ռուս, բռնել են, զանգել են ազգային անվտանգության ծառայություն, եկել տարել են։ Ռուսերեն կմկմացել ա, բռնել են, ասել են, հլը տեսնենք ես ով ա, ընենց տեղերից է անցել, որ այդտեղ պոստ կա, անհնար է այնտեղից անցնել։ Պոստերով չէ, այն վերևներով ա եկել, մառախուղ ա եղել, մոլորվել ա, նշել է բնակիչը։ Հետաքննող լրագրող Էդիկ Բաղդասարյանի գրառումը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, գլխավոր շտաբի պետ գեներալ Էդվարդ Ասրյանը գուցե բացատրեն, թե ադրբեջանցի զինվորներն ինչպես են հասել Բնունիս գյուղ, հետո Աշոտավան։ Մեր սահմաններն ինչու են այդքան անպաշտպան, ինչու ականներ չկան, դիրքերում զինվորներ չունենք, գիշերային տեսանելիության սարքեր չունենք։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախկին պատգամավոր Արման Աբովյանը Facebook-ի իր էջում գրել է. Սիսիանում մոլորված թուրք-ադրբեջանական տերորիստական ուժերի զինյալ է հայտնաբերվել և ձերբակալվել։ Հիմա հարց, այս թուրք զինյալին կրկին բարով խերով նվիրելու եք Ալիևին, թե այնուամենայնիվ Բաքվի բանտերում պատանդ պահվող մեր տղերքի հետ կփոխանակեք։ Հուսամ գոնե հիմա մերոնցից մարդ հետ կբերեն։ Ադրբեջանի հարցերով փորձագետ Տաթևիկ Հայրապետյանի Telegram-յան գրառումը։ Փաստորեն ճիշտ էիք անխատեսել, ինչպես Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունն է հայտարարել, Հայաստանի Հանրապետության տարածքում հայտնաբերվել և ձերբակալվել է ադրբեջանցի զինծառայող։ Ես վստահ եմ, որ նրանք չեն մոլորվել, եկել են հետախուզական նպատակներով։ Իրոք հույս ունեմ նրանց հեշտ և հանգիստ չեմ վերադարձնի, հատկապես հաշվի առնելով, որ մեր բազմաթիվ ռազմագերիներ դեռ Բաքվում են։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանն էլ Facebook-ի իր էջում գրում է. Դեռևս անհայտ հանգամանքներում Հայաստանի Հանրապետության սահմանագիծը Նախիջևանի կողմից հատած ադրբեջանցի զինծառայողներից մեկին բռնել են Սիսիանի համայնքի Աշոտավան գյուղում։ Ավելի վաղ նրանց ֆիքսած են եղել համայնքի մեկ այլ գյուղում, Բնունիսում։ Հատկանշական է, որ ըստ առկա լուրերի ադրբեջանցուն առաջինը ֆիքսել են ոչ թե համապատասխան կառույցների ներկայացուցիչները, այլ տեղի բնակիչները։ Ուշագրավ է, որ տվյալ գյուղը Աշոտավանը ուղիղ գծով հեռու է Նախիջևանի հետ սահմանագծից 19-ից 20 կիլոմետր, իսկ ճանապարհով բնականաբար ավելի շատ, Բնունիսը մոտ 15-ից 16 կիլոմետր։ Թե ինչպես չի ֆիքսվել ադրբեջանցիների անցումը սահմանագծի հատվածում, խնդրի միայն մի մասն է, թե ինչպես դա չի ֆիքսվել երկրի ներքին անվտանգության համար պատասխանատու մյուս կառույցների կողմից 19-ից 20 կիլոմետր խորք ներթափանցելու պայմաններում, դա էլ լրիվ այլ հարթության խնդիր է։ Միջադեպի ողջ մանրամասները դեռևս հայտնի չեն պետական կառույցներից տրվող սուղ տեղեկատվության պայմաններում, և ամբողջական գնահատականների համար դեռևս որոշ էլեմենտներ բացակայում են։ Իսկ ներկայումս հիմնական տեղեկատվությունը ստացվում է տարբեր ոչ պաշտոնական աղբյուրներով, որոնք լրացուցիչ ֆիլտրացիայի և ճշգրտման կարիք ունեն։ Telegram-յան ալիքներում տեսանյութ էր տարածվել Սիսիանի համայնքներից մեկում հայտնաբերված ադրբեջանցու վերաբերյալ։ Ինչպես ավելի վաղ հայտնել էինք, երեք ուշ գիշեր Սիսիանի համայնքներից մեկում ադրբեջանցի է հայտնվել, որը բնակիչներից մեկի տուն է մտել, խոսել հայերեն։ Բնակիչը կասկածել է և ադրբեջանցին փախուստի է դիմել։ Եղել է զինվորական հագուստով, մեկ այլ համայնքում նրան բռնել են և ադրբեջանցին հիմա իրավապահների մոտ է։ Ըստ շրջանառվող լուրերի նա պարզաբանել է, թե տարածքը շփոթել է և հայտնվել հայկական կողմում։ Միաժամանակ ադրբեջանական աղբյուրները հաղորդում են, որ Նախիջևանի տարածքից երկու զինծառայողներ են մոլորվել։
Սյունիքում հերթական տարածքները հանձնվեցին թշնամուն, ինչպես է գնահատում իրավիճակը։ Երբ մենք Վլադիմիր Պուտինի ասածով կանգնեցինք այնտեղ, որտեղ մեր զորքերն էին, այն ժամանակ քարվաճարն ու քաշաթաղը չէինք հանձնել, Արցախի մի մասը մեր ձեռքին էր։ Բայց մարդիկ 2020 թվականի նոյեմբերի 9-ին ստորագրեցին կապիտուլացիա, տվեցին քարվաճարն ու քաշաթաղը։ Եվ մինչև այսօր մարդիկ իրագործում են այդ փաստաթղթի շարունակությունը, իրենց խոսքով դա կոչվում է խաղաղության պայմանագիր։ Ինչ է նշանակում խաղաղության պայմանագիր, Արցախը հանձնել, Սյունիքը հանձնել, երևի հանձնել նաև ամբողջ Հայաստանը։ Մենք չգիտենք, թե ինչ է մտնում այդ խաղաղության պայմանագրի մեջ, մենք չենք էլ պահանջում, որպեսզի իշխանությունները ներկայացնեն, թե որն է այդ խաղաղության պայմանագիրը։ Հետևաբար իրենք համոզված լինելով, որ իրենց ոչ մի վտանգ չի սպասվում, ստորագրում և ամբողջը հանձնում են։ Իրենք որոշել են Արցախը հանձնել հակառակորդին և դրա շարունակությունն է սա, ոչ մի նոր բան չկա։ Եվ ներկայացնում են այնպես, որ եթե Արցախը հանձնեն, Հայաստանում հնարավոր է խաղաղ ապրել։ Ադրբեջանը մի հարևան է, որն ուզում է Սևանը, արևմտյան Ադրբեջան թեզն է շրջանառում, ուզում է Երևանը։ Այս գաղափարախոսությամբ մարդկանց հետ սրանք ուզում են հարևանություն անել։ Ես կարծում եմ, այս քաղաքականության պատճառն այն է, որ իրենք ուղղակի վաճառվել են և հանձնում են։ Ինչպես կարելի է Ադրբեջանի հետ հարևանություն անել, խաղաղության պայմանագիր կնքել, երբ մարդը քո տունն է ուզում։ Միայն ստրուկներն են այդպիսի խաղաղության գնում, դա ստրկության պայմանագիր է, ոչ թե խաղաղության։ Առաքինի մարդն իր թշնամուն իր տունը չի բերի, միայն դավաճաններն ու ծախվածներն են այդպես անում, ուրիշ անուն չեմ կարող դնել այդ մարդկանց։ Փաստացի Սյունիքի այն հատվածում, որտեղ թշնամին նոր տարածքներ է օկուպացրել, դիմադրություն չի եղել, այսինքն սա ծրագրված է եղել։ Մինչև պետությունը չցանկանա կռվել, մենք չենք կարողանա կռվել։ 1992 թվականին, երբ Շահումյանն ու մյուս տարածքները հանձնում էին, ես փորձեցի կանգնեցնել, անգամ մենք հետ վերցրեցինք մի երկու գյուղ, բայց այնպիսի իրավիճակ ստեղծեցին, որ մեծ թվով մարդիկ զոհվեցին։ Մենք չիմացանք, որ այնտեղ տղաները զոհվում էին։ Անգամ օգնության չկարողացանք հասնել։ Եթե պետությունը չի ցանկանում կռվել, դու ի՞նչ կարող ես անել։ Այն ժամանակ մենք կամավորական ջոկատներ ունեինք, պետությանը շանտեղ չէինք դնում, քանի որ պետություն չունեինք։ 1992 թվականին ի՞նչ պետություն, կիսագրագետ գեղացիները հավաքվել էին, իբր թե պետություն էին սարքում։ Ո՞վ էին նրանք։ Անգամ այն ժամանակ նրանք մեզ դավաճանեցին, մի քանի ժամվա ընթացքում 100 մարդ զոհվեց։ Հիմա ո՞նց կարող ենք կռվել, երբ ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը քեզ խանգարելու են, հրետանին չի կրակելու։ Այո, քաջաբար կարող ես զոհվել մեկ օրվա ընթացքում, ուրիշ ոչինչ չես կարող անել։ Բայց մեր բանակն ունի դիմադրելու ռեսուրս և հնարավորություն։ Մենք դիմադրելու, առաջ խաղացումը կանգնեցնելու ռեսուրսն էլ ունենք, հարձակվելու ռեսուրսն էլ ունենք։ Երբ Ալիևը նախորդ տարվա սեպտեմբեր ամսին Ջերմուկի ուղղությամբ փորձեց բախտը, որպեսզի կեղծեր պաշտպանությունը, վերցներ իշխանասարը և դուրս գար Երևան Գորիս Մայրուղի, դա չհաջողվեց իրեն։